մինչ կառավարության լիստի սկսելը մինչ օրակարգին անցնելը ուզում եմ մի կարևոր բան ասել։ Ես տեղեկացա, որ հանրությունը եւ մասնավորապես սոցցանցերում մարդիկ մանրամասն քննարկում են, այսպես ասած, խոպանչիներին հարգելու, այդպեսի անվանում են արդեն ունիս դրե նախաձեռնությունը։ Ես ուզում եմ անպայման ասել, ընդգծել, որպեսի մարդիկ բոլորը Հայաստանի քաղաքացիները իմանան, որ առանց լայն հանրային քննարկման, առանց հանրային համաձայնության որևէ հարկային բերրի ավելացում չի լինելու, բացառվում է այդպիսի բան, եւ պետք է հաշվի առնել, որ զանազան գաղափարներ կարող են քննարկվել, ընդ որում քննարկումները հաճախ կարող են մանիպուլատիվ տեսք ստանալ, կարող են աղավաղվել եւ մեկնաբանվել ոչ այնպես ինչպես կա, բայց կարող են եւ մեկնաբանվել այնպես ինչպես կա եւ արժանանալ կամ չարժանանալ մարդկանց հավանությանը, եւ միայն հանրային լայն համաձայնության դեպքում կարող են այդպիսի նախաձեռնությունները կյանքի կոչվել։ Կոնկրետ, այսպես ասած, խոպանչիներին հարկելու նախաձեռնության դեպքում, օրինակով, խոսքը իհարկե այնուամենայնիվ պիտի նկատեմ, որ մի փոքր աղավաղվել եւ սխալ է մեկնաբանվում, գաղափարը հետեւյալն է. կա միտք ներդնել համընդհանուր եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգ, որտեղ պիտի բոլորը, եթե դա կյանքի կոչվի, պիտի բոլոր քաղաքացիները հայտարարագրեն իրենց եկամուտները, այնպես ինչպես հիմա անում են համապատասխան օրենքով սահմանված կարգով հանրային ծառայողները, համապատասխան պաշտոններ զբաղեցնող մարդիկ, եւ նույնիսկ եթե այս գաղափարը կյանքի կոչվի, նախ պիտի հասկանանք ինչքան է Հայաստանը պատրաստ դրան, եւ նույնիսկ եթե կյանքի կոչվի, պիտի բացառվի որևէ եկամուտի կրկնակի հարկումը, այսինքն չի կարող պատահի, որ որևէ մեկ իր եկամուտից, ասենք օրինակ ԱՄՆ-ում կամ Ռուսաստանի Դաշնությունում արդեն հարկ ա վճարում եւ փոխանցում ա Հայաստան տրանսֆերանում, եւ մի հատ էլ այդ գումարից հարկ ա վճարվում Հայաստանում։ Եվ այլ մանրամասներ, այլ նրբերանգներ կա ունի այս թեման, ես չեմ ուզում հիմա խորանալ այդ թեմայի մեջ, անշուշտ նորից եմ ուզում ընդգծել, սա գաղափար է, որը պիտի քննարկվի եւ կտեսնենք, ինչքան դրական կողմեր ունի, ինչքան բացասական, մեր երկիրը ինչքան կարող է դրանից շահի, քաղաքացիները ինչքան դրանից կարող են շահել եւ ինչքանով ոչ։ Եվ միայն իհարկե նորից չեմ ավելորդ համարում ընդգծել, ամփոփել, որ միայն ամենալայն համաձայնության դեպքում որևէ հարկային բերրի ավելացում կամ փոփոխություն Հայաստանի Հանրապետությունում այսուհետ կարող է տեղի ունենալ։ Շնորհակալություն։